Շնորհակալություն, Տիկին Նաղդալյան, խորհուրդ կտայի, որ այդ կոչը անեիք ելույթից առաջ, ոչ թե հետո։ Ովքեր անդամ անպարկեշտությամբ բոլոր սահմանները։ Բոլորին հիմա էլ այն ժամանակ էլ նորից հորդորում եմ պահպանել աշխատանքային կարգուկանոն եւ պարկեշտությունը։ Խորհրդի համար շնորհակալություն։ Եղավ։ Քանի որ մենք խոսում ենք մի կարևոր նախագծի մասին, որի համար մեծ ջանքեր ենք թափել, մարդիկ, որոնք այստեղ հայտնվել են իրենց ճղճղոցներով, իրենց անիմաստ արտահայտություններով եւ բնականաբար թիրախավորելով որոշ պետական, քաղաքական, չգիտեմ, գործիչների կամ պաշտոնյաների անուններ, որոնք բավականին հեշտությամբ ձայն են բերում իբրև թե նման ինչ-որ անձերի, որոնք այդ անունները հնչեցնելով, դրոշակ սարքելով, փորձում են կերտել իրենց ապագան։ Ես կարծում եմ, այդ ապագան շատ կարճ է։ Այն ընտրական օրենսգիքը, որի շուրջ խոսվեց այստեղ, եւ հորդոր եղավ, որ լեզուներդ պահեք ատամներիդ ետևը, մի քննադատեք այն քաղաքական ուժերին, որոնք մի քանի ամիս շարունակ այստեղ աշխատել են, մի քանի ամիս շարունակ ջանք են թափել, որպեսզի ընտրական գործընթացների ժամանակ մի քիչ խեղճները հանգիստ լինի, որ ոչ մի քվե չի կորելու, հանկարծ երկնքից իջնում են մարդիկ, որոնք սկսում են խոսել մի ընտրական գործընթացի նախագծի շուրջ կատարած աշխատանքի մասին, տալիս են գնահատականներ, որ այդ իրավունքը չունեին։ Եթե դուք քաղաքական ապագա ուժ եք, կարող եք դառնալ, ես չգիտեմ, ուրեմն ձեզ անհրաժեշտ էր ընտրական օրենսգիրքը, ձեզ անհրաժեշտ էր յուրաքանչյուր տեղամասի ազատ արդար ընտրությունը, յուրաքանչյուր քվեի ապահովումը։ Եթե այստեղ եկել եք, պատմում եք ինչ-որ ձեր տեսանկյունից ողորմելի, լրագրողական մակարդակի գնահատականներով, որը միշտ արել եք բոլորի դեմ, ներողություն եմ խնդրում բոլոր պարկեշտ լրագրողներից։ Դա դեռ չի նշանակում, որ այդ ձեռագիրը աշխատելու է այսուհետ, որովհետև դուք ձեր քթին ուտելու եք համապատասխան պատասխանները ձեր ասածների եւ կան մարդիկ, չգիտեմ, որոշ այստեղ հնարավորություն են ունեցել այստեղ կանգնել ամբյոնից խոսել, դա դեռ չի նշանակում, որ իրենք իրավունք ունեն գնահատականներ տալու անցած մեծ ճանապարհ ունեցող քաղաքական ուժերին։ Մարտի 1-ի արյունը այսօր միանշանակ ասում եմ, դա ձեր վրա է եւ հենց քո վրա է, որովհետեւ ինքդ մոլորեցնելով տասնյակ հազարավոր մարդկանց պարահրապարակ հանելով, պարելով, երգելով, հեղափոխության կոչեր անելով տարակ զոհաբերության եւ խախշներդ հանգիստ նստեցիք ձեր տանը, խախշներդ հանգիստ այսօր փորձում եք մարդ գտնել, փորձում եք ուժեր գտնել, որի վրա դնել այդ մեղքը, բայց ժամանակը տվել է գնահատական եւ որոշ ժամանակ հետո բոլորին հայտնի դարձավ, թե ովքեր ինչ նպատակով ինչ արեցին։ Կանչել էիք ժողովրդին, հրավիրել էիք, դեր կանգնեիք, տանեիք ձեր հեղափոխությունը մինչև վերջ, բայց ձեր դավադիր կազմակերպված խմբով, փորձելով բոլորին, վախեցնելով, քաղաքական ուժերին, շանտաժ անելով, որ դες քաղաքական դիակ կսարքենք, ձեզ էս կասենք, ձեզ են կասենք, փորձում էիք խնդիրը առաջ տանել։ Բայց փառք Աստծո, կյանքը ցույց տվեց, ով եք եւ ինչ կարող էիք անել։ Եվ ընդհանրապես, այստեղ նստած խոսում են, չգիտեմ, ուժերից, խոսում են հոգևոր առաջնորդներից, տարբեր առաջնորդների մասին են խոսում։ Երբ տնտեսական առաջնորդ ունեիք եւ հոգևոր, տեր կանգնեիք, չդավաճանեիք։ Մենք ունենք հոգևոր առաջնորդ, տնտեսական առաջնորդ, քաղաքական գործիչ, տեր են կանգնած, պայքարում են 20 տարի ու առաջ ենք մղելու այդ գաղափարները, եւ տնտեսական, եւ հոգևոր, եւ երկրի ապագան էլ հետը։ Այո, ստեղծել ենք միավորում, կարող է ստեղծիր։ Այո, ձևավորել ենք։ Կարող ես դու էլ արա։ Այո, ստեղծել ենք բազմաթիվ գործիքներ, որոնք հնարավորություն կտան ճշմարտությունը հայտնի դարձնելու ողջ երկրին։ Կարող ես արա։ Դու ով ես, որ գնահատական տաս մարդկանց,
որոնք ճանապարհ են անցել, որոնք ունեն հնարավորություններ, քեզանից միլիոն անգամ խելոք են, որովհետև մենակ չեն, ուժ են։ Եվ մի թույլ տվեք ձեզ, որ այստեղից գնահատականներ տալ տարբեր քաղաքական ուժերին, ես չգիտեմ ով ես, ինչ ես, եւ սրանից հետո ուղակի կոչ կանեմ իմ ընկերներին, որ այստեղից ուղակի չափները ճանաչեք։ Եթե չափվելու տեղ եք ուզում, եկեք դալիճից դուրս։ Եթե շատ ուժեղ տղեկ եք, եկեք տղայական ռազմորկի։ Ոչ թե այստեղ վազվելով երկու բառ ասեք ու թռեք։ Թռեք ու սկսեք ինչ-որ բաներ ասել։ Իհարկե, այդ նույն Սերժ Սարգսյանի հետ պակաս համագործակցության մեջ չեք։ Այն ամյոնուց հնչած ամբողջ բովանդակությունը իշխանության պատվեր էր։ Բացարձակապես իշխանության կողմից բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերի նկատմամբ տրվեց գնահատական, ոմն ընդդիմադիր իրեն հռչակած ոմն անց։ Սա բացարձակ պատվեր էր իշխանության կողմից, բրավո իշխանություն, բացահայտեցիք ձեր գործիքին եւ ես որևէ ավել բան այստեղ ասել չեմ կարող։ Մենք այդ մասին ասում էինք, բայց այստեղ ինքն իրեն բացահայտեց, ինչպես որոշ ընդդիմադիր ուժեր, որոնցից պոկված մասնիկներ են, իրենց հռչակում էին ռադիկալներ, կյանքը ցույց տվեց ում ռադիկալն եք, կյանքը ցույց տվեց ինչ ճանապարհ ովքեր անցնում են, բարի եղեք, քաղաքական ուժերը, որոնք պարտավոր են քաղաքակիրթ ճանապարհով, պայքարի ճանապարհով ցույց տալ իրենց արածը եւ ստանալ դրա դիմաց գնահատական, անցեք այդ ճանապարհը, եթե կարող եք, իսկ եթե ոչ, ձեր քթից ենք բերելու, որ դուք որևէ քվեչը գողանաք ժողովրդից, ձեր անիմաստ, ձեր կեղծ, շինծու, ընդդիմադիր ձևով եւ ոճով։ Շնորհակալություն բրավոյի համար իշխանության հասցեին, բայց այնուամենայնիվ ուզում եմ խնդրել, որ այս բանավեճի մեջ իշխանությանը մի խառնեք, իշխանությունը այստեղ չկա եւ նաեւ ուզում եմ խնդրել, որ պետական, քաղաքական, հոգեվոր առաջնորդների անուններն էլ այս կարգի զրույցների մեջ այդքան չարժե էլի անընդհատ օգտագործել։ Այդպես ավելի լավ կլինի, մոմ վառելով, այդպես ավելի լավ կլինի։